Ողջույն սիրելի բարեկամներ։ Անցնում էի եւ տեսա այս կրակը, որ տեսնում եք, ոնց որ որ ասում են պաժառի բուն է, բայց հիմա տարվա այնպիսի եղանակ է, որ շատ են այսպես խոտերը հավաքում եւ այրում։ Գիտեք, սրանից ավելի լավ տարբերակ կա։ Հիմա մենք ձեզ կներկայացնենք, թե ինչպես ենք այդ տարբերակը օգտագործելու եւ այս խոտերը վառելու փոխարեն, սիրելի բարեկամներ, շատ էֆեկտիվորեն պատրաստելու ենք բնական պարարտանյութ մեր այգիների համար։ Տերևները։ Հա։ Տերևները ինչ անենք, հավաքենք հիմա։ Մենք այսօր գտնվում ենք մեր եղբոր մոտ եւ մեր եղբայրը, ով հաջողությամբ պատրաստում է այս պարարտանյութը, նա մեզ ցույց կտա, թե ինչպես է նա դա անում։ Շատ հեշտ է։ Նախ հավաքում ենք տերևները մեր այգուց ու չենք վառում։ Հետո այդ տերևները հավաքում ենք, ասենք, մի հատ պարկի մեջ։ Մեր մոտեցու պարկը։ Այս ամենա հեշտ հասարակ գործողությունն է, որ բոլորը կարող են անել։ Բայց դրանից հետո ինչ պետք է արվի։ Այ հիմա մենք կասենք։ Բայց մինչև այս պարկի մեջ հավաքում ենք, նաև ասենք, թե ինչու է սա կարևոր նաև հոգևոր տեսանկյունից։ Այո, Աստված ոչ մի բան բնության մեջ ավելորդ չի ստեղծել։ Օրինակ, անտառներում տերևաթափից հետո հո մարդիկ չեն հավաքում այդ տերևները, այլ այդ տերևները մնում են ծառերի տակ, ձյան, անձրևի շնորհիվ, հետևանքով այդ տերևները փտում են եւ վերածվում են բնական պարարտանյութի։ Ու ցիկլ է դա։ Այո, դա անընդհատ շրջան է, շրջապտույտ բնության մեջ, որ գարնանը տերև է տալիս ծառը, աշնանը տերևաթափ է լինում, այդ տերևը թափվում է ծառի բնի տակ եւ ինքնաբերաբար փտում է ձյան, անձրևի ազդեցության տակ եւ կրկին պարարտացնում այն հողը, որտեղ որ այդ ծառը գտնվում է։ Ամբողջ անտառը ասենց շրջապտույտ է։ Նույնը պտուղները, որոնք թափվում են ամեն ծառի։ Իսկ երբ որ մենք վառում ենք այս տերևները, նախ մթնոլորտն ենք աղտոտում, չէ՞, օդն է կեղտոտվում եւ բացի դրանից էլ կրակների, հրդեհների ռիսկն է շատ մեծանում եւ նաեւ խելամիտ չենք օգտագործում Աստծուց տրված մեզ նվերները, որովհետեւ այս տեսակի բնական պարարտանյութը, որ դառնում է սևահող, իրականում շատ թանկարժեք է եւ պետք չի դա տենց վատնել, էլի։ Այո։ Հիմա ի՞նչ պիտի անենք հաջորդ բանը։ Հաջորդը տանենք այնտեղ, որտեղ այդ կուտակում ենք այդ տերևները ու կպատմենք։ Ոնց ես, լավ ես։ Ոնց ինչ լավն ես դու, Ռիժիկ ջան։ Հիմա Տերևները որ հավաքեցինք, Հիմա նկարագրենք, այստեղ ուրեմն փոս է փորած, մոտավորապես 2-ը, 2.5-ի կամ 3-ի վրա, խորությունն էլ մոտ 1.5 մետր։ Ну, ասենք, կախված բակի հնարավորություններից, այդ փոսը կարող է մեծ լինել ավելի կամ փոքր, կախված ինչքան տերև է հավաքվում բակում։ Հիմա այս տարի արդեն այս տերևները, որոնք որ անցյալ տարի այստեղ լցված են եղել, արդեն դարձել են հումուս, այդ հողի մեջ իրանք հավաքվում են եւ մեկ տարվա ընթացքում անձրևի, ջրի, ջրելու շնորհիվ իրանք փտում են։ Այսինքն, եթե հիմա մենք այս հավաքած տերևները լցնենք այստեղ, այդ փոսի մեջ, եւ վրեն ջուրը ավելացնենք, ինքը մինչեւ մյուս տարի աշուն կդառնա սևահող։ Այո, հեսա ցույց կտանք այդ սևահողը, որ դարձել է։ Հիմա լսեմ, սա արդեն Հա, արդեն այդտեղ լցնում ես, փափուկ է։ զգում ես։ Ամռանը այդտեղ ուրեմն պրոցես է գնում, տաքանում է ամբողջ էս ինքնաբերաբար, այստեղ փտման պրոցեսներ են գնում, անձրևաբորթեր են առաջանում այդտեղ եւ նախկինում օրինակ ես էլ էի վառում, չգիտեի Հա։ տերևները։ Հետո իմ հա, հետո իմ հարևանը գյուղատնտես այգեգործ ինքը խորհուրդ տվեց, ինչ ես վառում, սա բնական պարարտանյութ կարող ես դու ստանալ դրանից։ Ու սա շատ օգտակար պարարտանյութ է։ Այգին մաքրում ես, որպեսզի ինքը անխնամ չմնա։ Մաքրվում է, մի անկյունում դու կուտակում ես այդ տերևները։ Հիմա երեկ ես որ մի մարդու հետ էի խոսում, տեսան շրջաններից մեկում այսպես վառում էին, ասեցի որ սենց բան անեն, առաջի բանը որ մարդը ասեց, ասեց, ախր փտում է, բայց հենց այդ է, ինքը ցես պետք է ջրենք, որ ինքը փտի, որ ինքը պարարտանյութ դառնա։ Հիմա կգնանք կտեսնեք մեկ տարվա ընդամենը ընթացքում հանած հողը, սևահող, մաքուր դուրս է գալիս։ Իմիջիայլոց նաև տեղեկացնենք, որ այգեգործական խանութներում վաճառվում են այսպես փաթեթներ, որոնք կոչվում են կոմպոստ ուսկարիճել կամ Հեսա ցույց կտանք դա։ Կոմպոստի արագացուցիչ, որը խառնում եք 1 դուր ջրի հետ, 2 դուր ջրի հետ, նայած չափսի, հա, տենց չէ՞։ Հա, հեսա կբերենք դա էլ ցույց։ Եվ լցնում եք այստեղ, ինքը արագացնում է պրոցեսը։ Նայեք ժողովուրդ ջան, ուրեմն սա կոչվում է ուսկարիճել կոմպոստը, այսինքն պարարտանյութի կոմպոստի արագացուցիչ, разработан для садоводов։ Հիմա սա լցնում ենք մեկ դույլ ջրի մեջ, հա։ Հա, էս կարելի է վրանից անել, բայց տենց ես սենց եմ սովորաբար անում, լցնում եմ դույլի մեջ, հետո որ Բայց ջուրը դույլով հավասարաչափ կբաշխվի, վրանց Դե ինքը արդեն տարածվելու է, ասենք, ջրելուց տարածվելու է, նույնիսկ նախատեսված չի, ինքը կարելի է հենց այս տերևների վրա ցանել էլ։ Հա։ Մեկից 1.5 խորանարդ մետրի համար է մեկ տուփը նախատեսված, հա, մոտ 650 դրամ արժի, ինքը թանկ բան էլ չի։ Սեզոնի մեջ մի 2-3 անգամ որ դու այդ ըստ քո ծավալի դա անես, շատ արագ ինքը այդ նեղման պրոցեսը արագ կլինի։ Եթե այս արագացուցիչը չլինի, ինքը էլի կլինի պարարտանյութ, չէ՞ առանց։ Չէ, ինքն է կլինի, բայց սա արագ է, կարող է մի տարվա մեջ չհասցնի այդ սևահողը առաջանա։ Հիմա այսպես ենք ցնենք։ Հա, հա, լցրա ցանկացած ձևով ոնց հարմար է։ Նոր տեղ ենք Ահա։ Եվ տեսնում եք, այս նոր տերևները ավելի բաց գույն ունեն, քան թե ասենք մի շաբաթ կամ մի քանի օր առաջ լցված տերևները։ Բռնի։ Այստեղ կարելի է նաև ասենք, օրինակ ավելացնել ձվի կճեպներ, բնական ասենք թե սննդամթերքի մնացորդներ, այդ բոլորը ես այստեղ ավելացնում եմ հավի ծերտը, ճագարների ուրեմն կեղտը, բոլորը ժամանակի ընթացքում այստեղ խառնվում են, պրոցեսը գնում է, որդերը սկսում են բազմանալ, օգտակար այդ անձրևաորդերը, որոնք որ արագացնում են այդ պրոցեսը, եւ բակտերիաները, որոնք որ այս արագացուցիչ կոմպոստի միջոցով պրոցեսը արագացնում են, եւ այստեղ մեկ տարվա ընթացքում ստանալու ես այս ծավալի մոտավորապես մաքուր սևահող, բայց շատ մեծ պարարտական այդ հատկություններով, եւ կարող ես դա արդեն ամեն ծառի տակ իր չափով, թփերի տակ, ծառերի տակ դու օգտագործես։ Վառելը անիմաստ վատնում է, էլի փաստորեն դուրս գալիս։ Չէ, վառելը ճիշտ չի, որովհետեւ ինքը նախ օդն է կեղտոտում, մի խոսքով դու կորցնում ես այս բնական հնարավորությունը, մի քիչ աշխատատարա, բայց ինձ թվում է հաճելի է քո այգում դու աշխատես, ստանաս այդ քո ձեռքով պարարտանյութը ստանաս։ Պարարտանյութը։ Մեկ էլ մի կարևոր բան, որ ծերտը լցնում ենք այստեղ, ինքը նաև մի քիչ թուլանում է, չէ՞, ասենք եթե Հա, որովհետև դա միանգամից դնես ծառի տակ, ինքը կարող է վառի, այստեղ ինքը քայքայվում է, օքսիդանում է, այսինքն իր պարարտական հատկությունները կորցնելով այդ սրությունը, իր խտությունն է կորցնում, ընդհանուրի մեջ է լուծվում եւ ոչ մի վնաս չի տալիս արդեն, ասենք, ծառերին։ Ու եթե դուք մտահոգ եք, որ սա պետք է նեխի, այո, սա հենց պետք է նեխի, որ պարարտանյութ դառնա։ Նույնիսկ մենք արագացուցիչը օգտագործեցինք։ Ամռանը ասում եմ, որ գաս, ասենք, ոտաբոբիկ կանգնես, ջերմությունը կզգաս։ Հա։ Ոնց է ջերմություն տալիս, Հիմա գնանք ցույց տանք, թե ինչ տեսակի սևահող պարարտանյութ է սա դառնում։ Էս ասենք, էս տարվա հանած, կուտակած պարարտանյութն է։ Ահա։ Նայ։ Սևահող է։ Հա։ Այն կողմը արդեն ծառերի տակ ցույց կտամ, արդեն լցված։ Սկսում է։ Հա, հիմա վերադարձանք էլի այս ծառերի մոտ, ուրեմն տեսնում ենք այդ սևահողը կուտակած, որը մենք լցրել ենք ծառի բնի մեջ։ Ուզում ա խաղա։ Խելոք։ Հենա ծառի, էլի ծառի բնի մեջ սևահողը։ Հանգիստ։ Եվս մի հատված, դարձյալ ծառերի բների տակ ավելացրած է անցյալ տարվա սևահողը և տեսնում եք, պարարտացված են ծառերը։ Այն ինչ որ իրանք այս տարի տվեցին, մենք կրկին իրենց վերադարձրեցինք։ Էս է դարձյալ սևահողը։ Դե, սիրելի ժողովուրդ, տեսաք ինչ օգտակար բան կարելի է անել։ Աստուծո տվածը ոչ թե կրակի տալ, այլ հավաքել, ջրել եւ բնական պարարտանյութ ստանալ։ Եթե ձայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ, կիսեք ձեր էջերին, թող ավելի շատ հայ մարդիկ տեսնեն, որովհետեւ Հայաստանով ուր գնում ես, sense կրակներ են վառվում։ Օդը կեղտոտվում է, պարարտանյութը իզուր տեղը կրակին է մատնվում։ Թող մարդիկ իմանան ճիշտ օգտագործեն եւ այն բարերարությունը, որ տվել է Աստված մեզ, այն բարիքները, որ Աստված տվել է, մենք կարողանանք ճիշտ օգտագործել, որովհետեւ եթե հիշում եք, առաջի պատվիրանն այն էր, որ տեր եղի երկրին եւ Աստված ամեն ինչ տվեց Ադամին։ Մենք պետք է տեսնենք խելամիտ ձևով տեր լինենք մեր երկրին, այն տարածքին, այն ժառանգությանը, որ Աստված մեզ տվել է, եւ դա նույնպես հոգեվոր գործ է։ Դե լավ եղեք, սիրելի ժողովուրդ, Աստված օգնական բոլորիս եւ իմաստություն եւ խաղաղություն Տեր Հիսուս Քրիստոսով մեզ բոլորից եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Հոր եւ Սուրբ Հոգու հետ միասին, փառք, իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ամեն։